Ողջույն FPV համայնք։ Ես Հայկ Կարապետյանն եմ, Armdrone համայնք ՀԿ-ի հիմնադիրը։ Հանդիսանում եմ նաև Միջազգային դրոնների ֆեդերացիայի MultiGP Արևմտյան Ասիա տարածաշրջանի ռեգիոնալ ղեկավար։ Մեր համայնքի ակտիվ գործունեության շնորհիվ մեզ վստահվել է բացառիկ հնարավորություն առաջին անգամ Հայաստանում հյուրընկալելու Արևմտյան Ասիա տարածաշրջանային երկրների լավագույն FPV օպերատորներին։ Մրցարշավը կանցկացվի 3 անվանակարգերով՝ սկսնակներ, կիսափորձառուներ և փորձառուներ։ Տվյալ ձևաչափը նորություն է նաև միջազգային մակարդակով։ Առաջին տարածաշրջանային մրցարշավերը անցկացվում են հենց այս տարի և Հայաստան այն եզակի երկրներից է, որին վստահվել է կազմակերպել Արևմտյան Ասիայի տարածաշրջանային կիսաեզրափակիչ փուլը։ Մրցարշավում առաջին 3 հորիզոնականը զբաղեցրած մասնակիցները կստանան ուղեգրեր դեպի եզրափակիչ փուլ։ Այս կարևոր միջոցառումը չէր կայանա առանց մեր գլխավոր տեխնոլոգիական գործընկերոջ՝ Ucom-ի աջակցության։ Մրցարշավին մեր տարածաշրջանի երկրներից ստացել ենք շուրջ 30 օպերատորների մասնակցության հայտ, ինչը խոսում է սպասվող թեժ մրցակցության և ակտիվ փորձի փոխանակման մասին։ Մրցույթը կանցկացվի Հովնանյան ռեսորտում գտնվող Արարատ գոլֆ ակումբում։ Հանդիսատեսը կարող է ներկա գտնվել մրցարշավի եզրափակիչ օրը՝ մայիսի 17-ին ժամը 12-ից սկսած։ Մուտքն ազատ է բոլորի համար։ Դե ինչ, հարգելի մասնակիցներ, կհանդիպենք մրցուղում, որտեղ մեզ սպասում է շատ թեժ մրցապայքար։